Մարդիկ չեն կարող խոսել միայն ձեր մասին։ Ինչ էլ որ խոսեն, նրանք միևնույն է ինչ որ մի բան խոսում են իրենց մասին։ Մեղադրում են մեզ, քննադատում կամ բամբասում, նրանք այդ ամենը խոսում են իրենց մասին։ Օրինակ, երջանիկ մարդը երբեք չի վիրավորի մյուսներին։ Դա նրա ինչին է պետք։ Ուրիշին վիրավորելն իրեն ոչինչ չի տա, որն իրեն ավելի հաճելի կլինի, քան ինքը ունի այս պահին։ Իսկ եթե մարդը հարձակվում է քեզ վրա, մանիպուլացնում կամ սադրում է, սկանդալներ սարքում, ցուցադրում է հիստերիա, այդ ամենն իր մասին է։ Դա ամբողջովին ցույց է տալիս իր ներաշխարհը։ Հենց դրա համար էլ իմաստ չունի վիրավորվել մարդկանցից, ապացուցել կամ արդարանալ նրանց առաջ։ Երբ տեսնում եք բացասական, կռվարար ու փոքրոգի անձանց, վստահ եղեք, որ նա շատ դժբախտ մարդ է։ Ում մոտ չի ստացվել ինչ-որ բան, չի դասավորվել իր սեփական կյանքը։ Կարիք չկա վատ ու բացասական մեկնաբանությունների, կարծիքների վրա վատնել ձեր էներգիան։ Պարզապես հեռու մնացեք նրանցից։ Մի փորձեք նույնիսկ օգնել նրանց։ Դուք չեք կարող մեկ կամ երկու փոքր հարցի քննարկմամբ երջանկացնել մեկին, ով դժբախտ է ամբողջ կյանքում։ Ապրեք ձեզ համար։